Նախկին պաշտպանության նախարար Միքայել Հարությունյանի նկատմամբ կալանավորման որոշումը ապտակ է մեր բանակին, կարծում է գնդապետ Վոլոդիա Հովանիսյանը։ Ըստ նրա, այնպիսի տպավորություն է, որ միայն բանակի ղեկավարությունն է թալանել երկիրը։ Բանակում թալան է, բայց չի որ պետական բյուջեից հսկայական միջոցներ ուղված ոստիկանությունը ազգային անվտանգության ծառայություն, մնացած ոլորտներ։ Ոչ մեկ այդ մարդը չի հարցնում, հարցնում է, որ բանակում է այդպես եղել։ Լեզվաբան Նարինե Դիլբարյանը ենթադրում է, որ ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության վերջին բացահայտումները նաև կարող են հասարակության մեջ հուսահատություն առաջացնել։ Մարդիկ իրենք իրոք սարսափած են, և պետական ցանկացած ինստիտուտ նրանց մեջ արդեն հորետեսություն է առաջացնում։ Մինչև 2017 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ մի շարք իրավախախտումների համար տուգանված վարորդները կազատվեն դրանք վճարելուց։ Այսօր կառավարությունն ընդունեց մի շարք վարչական իրավախախտումների համար կիրառված տուգանքների համաներման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կոչով դիմեց քաղաքացիներին օրենքն ընդունվելուց հետո փոխել իրենց վարքագիծը։ Վերաքննիչ դատարանը խախտել է քրեական դատավարության օրենսգիրքը Լոռու մարզի քնչական վարչության նախկին պետ Թաթուլ Շուշանյանին գրավով ազատ արձակելու մասին որոշումը փոխելով և կրկին կալանավորելու որոշում կայացնելով, հայտարարում է նրա պաշտպան Հայկ Ալումյանը։ Ըստ նրա, երբ անձի նկատմամբ առաջին ատյանի դատարանում գրավ է կիրառվում, ապա օրենսդրությունը չի նախատեսում այդ որոշումը բողոքարկել վերաքննիչ դատարանում։ Հիշեցնենք, որ Թաթուլ Շուշանյանը մեղադրվում է խոշոր չափով կաշառք ստանալու համար։ Վերաքննիչ դատարանը խախտելու քրեական դատավարության օրենսգիրքը հերիք չի այդ հողոքները ընդունել իր քննության, նաև վերացրել էր գրավը և կրկին կալանավորել Թաթուլ Շուշանյանին։ Ազգային ժողովում ընտրական օրենսգրքի փոփոխությունների քննարկման աշխատանքային խումբը անցկացրեց իր առաջին բովանդակային քննարկումը։ Խորհրդարանական 4 խմբակցությունից իրենց առաջարկները ներկայացրին առայժմ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը և Հայ Հեղափոխական Դաշնակցությունը։ Դաշնակցության 10 կետանոց առաջարկներից բանավեճի առիթ հանդիսացավ նախընտրական քարոշչության շրջանում մասնակից ուժերի կամ նրանց հետ ասոցացվող հիմնադրամների կողմից բարեգործության դրույթը։ Եթե ես հանգարց ստեղծում եմ Դավիթ Հարությունյան հիմնադրամ, ես այլևս քաղաքական կյանքին երկրի իրավունք չունեմ երբևէ մասնակցել, որտեղ մի անգամ Դավիթ Հարությունյանը։ Խնդիրը փորձեցին հստակեցնել կոնկրետ օրինակներով։ Լուսավոր Հայաստան քաղաքական ուժը, ես լույս հիմնադրամի հետ ասոցացված, ես ուրիշ բանեմ ասեմ, ասեմ նույնը լինի, մի րոպե, անկար անվանումը նմանեցնելու հարցը կարելի է տարբեր ձևերով վերլուծել, այդ արդեն իմ խնդիրը չի։ Եթե ես լինելով Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ, նաև լույս հիմնադրամի նախագահն եմ, և լույս հիմնադրամով ասենք հազարավոր երիտասարդների ուղարկել եմ Հարվարդ սովորելու, կարալնի ասոցացում։ Շնորհակալություն լույս հիմնադրամի նկատմամբ ձեր վերաբերմունքի համար։ Դեն ինչ որ ստե գրված է, նույնն է, ոնց որ ես ասեմ, եթե դաշնակցության որևէ կառույց, որևէ երկրում հաղապետություն արել, դաշնակցության ընտրությունների պետք չի մասնակցի։ Ասենք նույն ձևի պետք ասեմ, հանրապետական կուսակցություն, եթե կոռուպցիայի հետ ասոցացվում, պետք չի մասնակցի ընտրությունների։ Այս օրենքով ամրագրված դրույթ կա, որ ռեալ արտահայտում է իրավիճակը, և սենց բերեցիք, սարքեցիք անույն անուն ազգանունով, մենակ այն որ ասում է Ալլաս փալլաս անունը տանք չի մնաց։ Մոտ 3 ժամ տևած քննարկումը ընդմիջվեց, հաջորդ քննարկումը հուլիսի 5-ին է, չնայած համանդրության տոնով պայմանավորված ոչ աշխատանքային օր է։ Այդ անգամ նիստը կվարի Ծառուկյան խմբակցության ներկայացուցիչը։ Նիստից հետո Պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանը ամեն կերպ խուսափում էր լրագրողների այն հարցերից, որոնք վերաբերում էին ազգային անվտանգության ծառայության բացահայտումներին, բանակում չարաշահումների վերաբերյալ։ Բայց ես հիմա նախարար չեմ։ Արտահայտության նախկին նախարարն էլ խոսեց ազգային անվտանգության ծառայության այն բացահայտումներից, որոնք վերաբերում են նախկին պաշտոնյաներին, որոնք ձերբակալվել են պետական միջոցների ապօրինի յուրացման համար։ Քաղաքական կամք այսօր առկա է, թե ոչ, ես կարծում եմ ժամանակացույց կտա, որովհետև ընթերցելով որոշ տեքստերը, ցավոք թե ես իմ մոտ գոնե որպես մասնագետ հարցեր են ծագում կամ բացակայում են պատասխանները։ Արդյոք սա հետապնդում է նախկին պաշտոնյաների նկատմամբ Դավիթ Հարությունյանը խոստացավ գնահատական տալ, երբ գործընթացները կզարգանան, սակայն նա նպատակաուղված քայլեր արդեն տեսնում է կոնկրետ անձանց նկատմամբ։
Մարտի 1-ի գործով Ռոբերտ Քոչարյանը հատուկ քնչական ծառայություն հարցաքննության կգնա որպես վկա։ ՀԿՑՊ-ի Սասուն Խաչատրյանը վստահեցրեց, որ հարցաքննության հրավիրվելու են բոլոր նրանք, որոնք կարող են տեղեկություններ հայտնել այդ գործով։ Որևէ կաշկանդվածություն կապված անունների զբաղեցրած պաշտոնների հետ չկա եւ հուսով եմ դու արդեն իսկ հավելվել եք։ ՎԿ-ի կարգավիճակով հարցաքնվել է Սեյրան Օհանյանը, ով այդ ժամանակ եղել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, պաշտպանության նախարարի առաջին տեղակալ։ Այս պահին չեմ ցանկանում նախաքննության գաղտնիք հրապարակել եւ չեմ ցանկանում նաեւ մեր հետագա քայլերի մասին խոսել։ Կհրավիրվի արդյոք Սերժ Սարգսյանը հարցաքննության, Սասուն Խաչատրյանը եւս չցանկացավ տեղեկություններ հայտնել։ Պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը եւ նա հետախուզվում է։ Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանի խոսքով նա երկրից դուրս է եկել իր նկատմամբ քրեական գործ հարուցվելուց առաջ։ Այսօր ազգային անվտանգության ծառայությունը գործողություններ է իրականացրել նաեւ Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի Երևանի Թումանյան փողոցի տանը։ Ազգային ժողովի արտահերտ ընտրություններից հետո էլ պատգամավոր Ջավախ Հայրենակցական միության նախագահ Շիրակ Թորոսյանն իրեն տեսնում է նոր խորհրդարանում։ Այն ոլորտները, որոնց հետ կապված ես բավականին պատկառելի աշխատանք եմ կատարել խորհրդարանում, կարծում եմ, որ նրանք պետք է լինեն շարունակական։ Այդ աշխատանքի արդյունավետությունը շատ բանով կապված է կարգավիճակից։ Այս պատգամավորական կարգավիճակը բավական կարևոր է, խոսքը ավելի ծանրագշիր եւ աշխատանքի որակն ու բովանդակություն ավելի խորը դարձնելու տեսանկյունից։ Թե ինչ ձևաչափով կմասնակցի ընտրություններին դաշինքով թե առանձին, ցույց կտան նախընտրական իրողությունները։ Այս պահին մի բան հստակ է, նա չի լինի ընդդիմադիր գործիչ։ Ընդդիմադիր դաշտում ըստ երևույթին չեմ տեսնում, մի պարզ պատճառով, որովհետեւ նախ ես որևէ խորը տարաձայնություն եւ կոնֆլիկտ ունեմ նոր իշխանությունների հետ, դա նաեւ ցույց տվեց մայիսի 8-ին քվեարկությունը, եւ երկրորդ այն գործը, որ ես կատարում եմ, շատ ավելի արդյունավետ է, երբ որ դու իշխանության թևում ես։ Շիրակ Թորոսյանը հույս ունի, որ այս տարվա ապրիլ-մայիսի հանրային ակտիվությունը նույն մակարդակի վրա կմնա նաև սպասվող ընտրությունների ժամանակ, և դա հատկապես կարևոր կլինի վարչապետ Նիկոլ Փաշինյանի համար։ Հրապարակումը ստացած քվեն պետք է քաղաքականապես իրացվի, և խորհրդարանը պետք է արտացոլի հանրային մտածողության պատկերացումը։ Թեև նա ընտրություններին հանդես չի գա Հայաստանի Հանրապետական կուսակցության հետ, սակայն կարծում է, որ այս ուժը պետք է լինի ազգային ժողովում որպես կառուցողական ընդդիմություն։ Ինչ վերաբերում է նոր կառավարության իրականացրած ստուգումներին ու բացահայտումներին, արդեն նախկին իշխանությունների ներկայացուցիչների տներում կամ ձեռնարկություններում Շիրակ Թորոսյանը դրական է գնահատում և համարում համակարգային փոփոխությունների արդյունք։ Ընդհանրապես ճիշտ է, երբ որ քաղաքականության մեջ գտնվողը չի զբաղվում բիզնեսով և բիզնեսով զբաղվողը չի գտնվում քաղաքականության մեջ։ Երբ որ բիզնեսը և քաղաքականությունը սերտաճում են, նման խնդիրներ առաջանում են։ Եվ հանրային ու հասարակական դժգոհության մի զգալի չափաբաժինը ևս դրանից էր բխում։ Հետևաբար կարելի էր սպասել նման զարգացումներ, և կարծում եմ, որ նման զարգացումները այսուհետև քաղաքական դաշտը ավելի կզուլալեն։ Շիրակ Թորոսյանը չի եղել Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ, սակայն մինչև մայիսի 8-ը խմբակցության պատգամավոր էր։ Նա չի կիսում նախկին իշխանությունների շատ մոտեցումները, այդ թվում կարծում է, որ արտահերտ ընտրությունները պետք է անցկացվեն 100% համամասնական ընտրակարգով առանց ռեյտինգային ցուցակի։ Կրթական ծրագրեր իրականացնելու համապատասխան լիցենզիաներ չունեցող դպրոցների նկատմամբ Կրթության և Գիտության նախարարությունն ավելի խիստ կլինի։ Էլեկտրոնային գրանցումը առաջին դասարանցիները, որը թույլ չի տա դպրոցներին այլևս իրենց ունեցած լիցենզիաներից ավել աշակերտներ ընդունելու։ Ըստ նախարարի, այդպիսի դպրոցներից մեկը Պուշկինի անվան Թ8 հիմնական դպրոցն է, որը տարական դասարաններում կրթական ծրագրեր անցկացնելու լիցենզիա չունի։ Դպրոցի տնօրեն Նատալիա Ստեփանյանը հակադարձում է, կրթական հաստատությունը 2006 թվականին 1-ից 10-րդ դասարաններում կրթական ծրագրեր իրականացնելու լիցենզիա է ստացել, որն էլ իրավասում արմինների կողմից անվավեր կամ ուժը կորցրած չի ճանաչվել։ 2010 թվականին ուժի մեջ մտավ օրենքը, որը տարանջատեց տարական կրթությունը հիմնականից։
Պահանջ տրվեց առանձնացած լիցենզաներ ունենալու, սակայն միևնույն ժամանակ օրենքը հետադարձ ուժ չտվեց արդեն գործող դպրոցներին, իսկ եթե հետադարձ ուժ օրենքը չի տալու, հետևաբար նոր սահմանումը, նոր պահանջը չի կարող վերաբերվել արդեն իսկ գործող դպրոցների վրա։ Նախարարի համար ընդունելիչ են նման արդարացումները։ Երբ որ լիցենզիայից դուրս աշակերտներ են ընդունում, այսինքն ավել թվով աշակերտներ են ընդունում, դա անմիջական ազդում է այդ երեխաների առողջության վրա, որովհետև դա տարածքի պակաս է, հետևաբար եւ ուրեմն այստեղից բխող բոլոր բացասական հետևանքներ, բացի այդ լիցենզիայից ավել աշակերտներ ընդունող դպրոցներում, կրտսեր դասարաններում այդ երեխաները օգտվել են ավելի ավագ դասարանների աշակերտների դասարաններից, նրանց նստարաններից, որը հարմարեցված չէ կրտսեր դասարաններում դասապրոցեսը իրականացնելուն։ Պուշկինի անվան դպրոցի տնօրենը թեև չի պնդում, որ նախարարը ոչ տեղին հայտարարություններ է անում, սակայն դրանք սխալ է համարում։ Բայց պնդել, որ նախորդ ատոնագիրը տարական կրթության իրականացում ցույց չի տալիս, դա կարծում եմ իրավաբանորեն այդքան էլ ճիշտ չէ։ Արայիկ Հարությունյանը չի բացառում, որ լիցենզիայից դուրս կրթական ծրագրեր անցկացնող դպրոցների տնօրենները պատասխանատվության կենթարկվեն։ Բերքը վտանգի տակ է Գեղարքունիքի մարզի ներքին Գետաշենի բնակիչները մնացել են առանց ոռոգման ջրի։ Մեր վաղուց ջուր, վառան թափան, պոմպեն չմիացուն, չաշխատուն։ Սա ժողովուրդի եղած վառ է, թափ է, ինչ աղմուկ էլնի, իրար կսպանին արդեն ջրի վրա։ Գյուղին ոռոգման ջուր ապահովող միակ պոմպակայանը 4 օր է ինչ խափանվել է, չի աշխատում եւ դեռ պարզ չէ թե երբ կվերանորոգեն։ Ասոսները, այս մարտիկներ դնում են փջանում, երեք հավաք տերեցինք, միացրեցին պաչևնիկ թապավ, են մետ պոմպը կյավարում է, են մետ լետնեն շճարտավ ու հտնես կայնավ։ Մյուս կողմից էլ Ագրիջի գետի վրա կառուցված հեկը թույլ չի տալիս, որ ներքին Գետաշեն և հարակից 5 գյուղին ոռոգման ջուր հասնի։ Համայնքը 546 հեկտար վարելահող, 450 հեկտար արոտավայր և 560 հեկտար տնամերձ հողատարածք ունի։ Հիմա այս գեսը մեր ինչին է պետք։ Թող կայնացնեն, սեզոն գոյություն ունի, ոռոգման սեզոն 3 ամիս։ 3 ամիս պետք է գեսն կայնի։ Հենց հիմա գնանք տեսնանք, գեսն աշխատում է, գիշեր ցերեկ աշխատում է։ Բնակիչների իշխանությունների ուշադրությունը գրավելու համար փակել էին Երևան-Սևան ավտոճանապարհը, սակայն ոստիկանների խնդրանքով այն բացվել է։ Մենք գնացինք տրաս փագեցինք, ոչ մեկ չեկավ, զանգեցինք մարզպետարանով, ասին որտեղով շուխուր արեցինք, ոչ մեկ չեկան, տեր չկայնան։ Հիմա մեր միլբետն է եկել ենք ստեղ, հլա տեսանք մեր գյուղապետի միջոցով, ինչ անենք, ինչ չանենք։ Եթե 2 օրվա ընթացքում ջրի հարցը չլուծվի, գյուղացիները կդիմեն բողոքի այլ ձևերի։ Շենգավիթ վարչական շրջանի Տարոնի 5 հասցեի բնակիչները ստիպված են առավոտյան շատ վաղ, երբեմն էլ գիշերն արթնանալ, որպեսզի հասցնեն լվացքան էլ կամ լողանալ։ Մեկ ամսից ավել է հանրակացարանում պարբերաբար ջրանջատումներ են լինում։ Պաճառներ մեզ չեն ասել ինչի անջատվում, ուղղակի անջատել են։ Ճնշումը երբեմն այնքան թույլ է լինում, որ ջուրը չի հասնում շենքի վերևի հարկեր, հաճախել նույն պաճառով չեն կարողանում օգտվել ջրատաքացուցիչներից։ Չի միանում, սենց ոնց կմիանա գեյզերը, նայեք։ Ահա, էսի բացեմ ջուրը ամբողջովին, գեյզերը միանում, խնդրեմ։ Ջրի բացակայության պատճառով բնակիչները չտիպված այլ երկեր են փնտրում։ Ռազվի ապսեները առնենք, որպեսզի երեխաները կարողանան հաց ուտեն։ Չկա, միջոց չկա լվանալու։ Այս երեխան մի քանի օր առաջ աղիքների խնդիր ուներ, որովհետև միրգը անլվա են կուտում։ Բնակիչները պնդում են, որ Վեոլիա ջուրը չի զգուշացնում անջատումների մասին և ամեն անգամ տարբեր պատճառաբանություններ են բերում, իսկ երբ զգուշացնում են անջատումների մասին և բնակիչները ջուր են հավաքում, չեն անջատում։ Я думаю, владелец этой компании, он не страдает. Его жена не встает 4 часа утра для того, чтобы постирать. Или, скажем, ей нужно детей обмыть. Они целый день бегают в пыли. А мы что, не люди? Такую 40-градусную жару можно оставлять людей без воды? Пусть нам объяснят. Я звоню, они мне говорят, что Араратские пумпа, постоянные аварии, постоянные отключения. Уже трубы должны быть золотые. И деп порокները ոչ միայն այս շենքից են, այլև տարբեր հասցեներից։ Վեոլիա ջուրը պարզաբանում է, շաբաթօրը խոշոր վթար էր տեղի ունեցել Արարատյան 3-4 պոմպակայանում, որով սովորաբար հուլիս-օգոստոս ամիսներին Արարատյան դաշտի խորքային հորերի ջուրը մղվում է մայրաքաղաքի հարավային շրջանները։ Մինչդեռ քաղաքացիները պնդում են, խնդիրը դրանից առաջ էլ կար։ Մենք
Ոսկեցիրան կինոփառատոնը միջազգային բարձր վարկանիշ ունի, և Հայաստանի Հանրապետությունում օտարերկրյա, մասնավորապես Գերմանիայի և Ֆրանսիայի դեսպանատները ուրախ են, որ համագործակցում են փառատոնի հետ, կարելի է ասել ակունքներից։ Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի արտակարգ և լիազոր դեսպան Մատիաս Քիսլերի խոսքով այս 15 տարիների ընթացքում գերմանական արտադրության ավելի քան 100 ֆիլմ է ցուցադրվել։ Այս տարի արտադրված է Գերմանիայում խորագրով գերմանական ֆիլմերի պաշտոնական օրը հուլիսի 12-ն է։ Ցուցադրվող 6 ֆիլմերից դեսպանը առանձնացրեց Ռոմի Շնայդերին նվիրված 3 օրքի բերոնում ֆիլմը։ Դեսպանը խոսեց նաև հոկտեմբերի ամսից Երևանում գործող Գյոթեի ինստիտուտի և նրանց կողմից մասնավորապես այս կինոփառատոնին բերված մասնակցության մասին։ Ոսկե Ծիրանի բացման ֆիլմը Ռոբերտ Գեդիկյանի առանձնատուն ֆիլմն է։ Փառատոնին 18 ֆրանկոֆոն լիամետրաժ գեղարվեստական ֆիլմ է ներկայացվելու և 2 վավերագրական։ Այս տարի ֆրանկոֆոնիայի գաղտնաժողովը լինելու է կայանալու Հայաստանում, ու այս առիթով Ոսկե Ծիրանը չեր կարող անմասն մնալ, և մեր գործընկեր Ֆրանսիայի դեսպանության հետ, ինչպես նաև Կանադայի դեսպանության հետ, մենք որոշեցինք կազմակերպել շատ լուրջ ներկայացություն ֆրանկոֆոն ֆիլմերի Ոսկե Ծիրան կինոփառատոնում։ Կինոփառատոնին առաջին տարին է, որ միացել է Բուլղարիայի դեսպանատունը։ Դեսպան Մարիա Պավլովա Ցոգորկովան ուրախ է համագործակցել նման կինոփառատոնի հետ, որի կարգախոսը նրա խոսքով կարելի է համարել մշակույթների և քաղաքակրթությունների խաչմերուկ, և որի մոտեցումը բազմազանությունն ու հանդուրժողականությունն է։ Բուլղարիան կմասնակցի 2 ֆիլմով, որից մեկը Բդանջինջյուն ֆիլմն է Օսմանյան կայսրության տիրապետության տարիներին Բուլղար ժողովրդի կոտորածների մասին։ Կինոփառատոնի տնօրեն Սուսանա Հարությունյանը հայտնեց, որ Ոսկե Ծիրանի հետ համագործակցում են նաև Լեհաստանի, Կանադայի և Շվեցիայի դեսպանատները։ Վերջինս հովանավորում է Բերգմանի 100-ամյակին նվիրված լեգենդար ռեժիսորի ֆիլմերի հետահայաց ցուցադրությունը։